Best Diabetic Bread. Անչափ օգտակար է շաքարային դիաբետի, գիրության, անեմիայի, խոլեստերինի դեպքերում եւ տոքսիների մաքրման հարցում։ Այնպես որ միայն Best Diabetic Bread կարմիր պիտակով։ Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք Հիմնակար հեռուստանախագծի հերթական թողարկումը։ Այսօր ձեզ համար շատ հետաքրքիր մի ծրագիր եմ պատրաստել, որ պետք է զրուցենք մենք 2015 թվականին, ուրեմն կանայք վավերագրական ֆիլմի հիանալի աշխատանքի մասին, եւ այդ առիթով այսօր մեր տաղավարում է գտնվում մեր բոլորիս կողմից սիրված հայտնի հայ ռեժիսոր եւ պրոդյուսեր Բարեդ Մարոնյանը։ Ողջույն հարգելի Բարեդ, ինչպե՞ս եք։ Շատ լավ, ուրախ եմ, որ ներկա գտնվում եմ հոս։ Մենք էլ շատ ուրախ ենք, որ մեր հրավերքը չմերժեցիք եւ այսօր գտնվում եք մեզ հետ միասին մեր գեղեցիկ տաղավարում։ Սիրով։ Նախ եւ առաջ թույլ տվեք ուրեմն շնորհավորել ձեզ կայացած ֆիլմի առիթով եւ բոլոր այն հաջողությունների համար, որոնք որ ֆիլմը գրանցում է իր ուրեմն հասցեին եւ ձեր անունով։ Դա բոլորիս պարծանքն է բոլոր հայ ազգի, որովհետեւ դա մեծ աշխատանք է նվիրված բոլոր հայությանը։ Իմ խորին հարգանքը եւ շնորհակալությունը ձեզ։ Խնդրեմ, շնորհակալություն։ Եթե կարելի մի փոքրիկ ինքներդ ներկայացնեք ձեզ, մեր հանրությանը, ձեր մասին, այսպես ձեր գործնական մասին։ Ես Ամերիկա հայ գնամ, ինքսինքս սկոչել, որտեղ Ամերիկա հայ եմ, բայց ցակումով Լիբանան ծնած եմ։ Գյանքիս մեծ մասը Միացյալ Նահանգներ ապրած եմ եւ հաստատված եմ Ֆլորիդա նահանգի մեջ։ Գերեվի փոքր ծիվով հայերեն եմ, որ ուղագի օրեն միջին արևելք են գուկան եւ հաստատվին Ֆլորիդա, փոքր քաղուտ մոնինքոն։ Եվ ես ինչպես ներկայացիք ռեժիսոր եմ, իսկ սկսած եմ հեռուստադեսիլի Գայանի մեջ աշխատելով, Ֆլորիդայի մեջ դարձյալ շուրջ 26-27 տարի առաջ, եւ վերջին 7-8 տարին է, որ սկսած եմ հայկական թեմայով ծրագիրներ ուրա աշխատել։ Առաջինն էր Orphans of the Genocide, ցեղասպանության որբերը, ժապավենը, որ նվիրված էր անշուշտ վավերագրական ֆիլմերն իմ մասնակցությունս, իսկ հիմա, որ շուրջ գտնվել ին ամիս առաջ ամբողջացրեցինք Women of 1950-ն, եւ այդ մեկն է, որ դուք ցուցարտեք։ Ես կհիշեմ, երբ որ մենք Մարկ Երագոսին տանն էինք, հրավիրված ենք այդ մեծ միջոցառմանը, այնտեղ այդ օրվա առիթը հենց 1950 Women-ի ծրագիրն էր։ Եվ հենց այնտեղ ես իմացա այս նախագծի մասին, որը որ շատ գովելի է, շատ հիացած է, եւ այսօր վայելում ենք այդ գինոն, այս ֆիլմը, որը որ վստահ եմ, որ աշխարհին սփռված յուրաքանչյուր հային դուր պետք է գար եւ իր հայության մասին է գինոն, իր կյանքի մասին, եւ յուրաքանչյուրը պետք է շատ գով լինի, շնորհակալ ես նման հայի, որ այսքան այսքան չարչարանք եւ պարտանք հայության համար ամեն բան արեցիր։ Ես շատ շատ խոր շնորհակալություն եմ հայտնում քեզ։ Եվ ինձ հայտնի է, որ 2 տարին մեկ անգամ, այսինքն նման մրցանակ է հանձնվում ֆիլմին, ճիշտ եմ։ Այո։ Եվ ահա 2015 թվականի կանայք վավերագրական ֆիլմը արժանացել նման բարձր աստիճան մրցանակի, որը որ կրկին անգամ բոլորիս պատիվն է։ Եվ սա միակը չէ, որ իչքան ինձ հայտնի է, ճիշտ եմ։ Այո։ Շատ, այսինքն ֆիլմեր են եղել, բայց միջև ֆիլմի մասին զրուցելը կցանկանայինք, որ ինչ որ ընտանեկան ձեր ընտանիքի մասին պատմեք, դուք որ տարիքից հասկացաք, որ դուք սերում եք դեպի կինոարվեստը, ինչ որ այսպես մանրակրկիտ էլի մի քանի մանկուտենես հետաքրված եղած եմ բանով, լուսանկարչությամբ, լուսանկարչությունը ինձ շատ հետաքրքրած է, եւ միշտ տաս ընկերներ կամ մանկության ընկերներ միշտ զիսկիշեն, ցերկս միշտ կամերա մի եղած է, եւ այդպես փոքրուց էր եկել։ Փոքրուց, այո, այո, այդպես կսած եմ still photography, հսկա, I mean mids հաջուկ կստանայի, իբրև ամատոր արշուշտ է սկսանք, ոչ արեստավար, եւ հետաքային է, որ նույնիսկ ես ֆոտոժուռնալիստ եղա եւ սկսա աշխատել դեղական թերթերում մեջ, Լիբանանի մեջ,
Եվ միևնույն ադեն քեղարվեստով ընդհանրապես շատ հետաքրված էի լաթադրոն, երաժշտություն, ոյ մեկ քեղարվեստական աշխատանք մեծ հետաքրություն ունեցած էի, եւ երբ անշուշտ միացյալ նահանգներ եկանք, քաղտեցինք պետք է ասել, որովհետեւ Լիբանի դժբախտ քաղաքացիական պատերազմի պատճառով, որ հաստատվեցանք Ֆլորիդա, կյանքս դիպեց, որպես կուբոկա։ Այո, այո, եւ մասամբալ երախտաբարդ եմ անոր, որովհետեւ հաջողեցա իմ իսկապես սիրած կամ ուզած ասպարեզիսներ վիլ, եւ այդ բոլոր իմ քերավեստական փորձարարություններս միացնելով, արդեն գինոն է կամ սինեման է կամ հեռուստադեսիլի աշխատանքներն են, ինչպես անգլերենով ասեն film production or TV production, broadcast you know, broadcasting. Եվ անոնց մեջ է, որ սկսա աշխատել, անշուշտ քաղաքացիական political science-ի հայրենի ինչը չեմ կեր, քաղաքացիական գրթություն, քաղաքական գրթություն թերևս, այն է, որ ուսանած էի Հայգազյան ավարտածեմ Լիբանանի մեջ, եւ Միացյալ Նահանգներ, որ եկա, շարունակեցի մի քանի մասնակիտական կուրսեր, եւ broadcast-ի տասնդասներով հետևեցա, եւ այդպես է, որ broadcasting-ի մեջ է որ մտա, PBS network-ին աշխատած եմ շուրջ 21 տարի, իսկ վերջին 6-7 տարին հայկական թեմայով աշխատանքներ ու վրա է, որ աշխատիմ, անշուշտ ամուսնացած եմ, 17 տարեկան ազավակ ունիմ, որ Ֆլորիդա գմնամ, եւ ընդհանրապես այս է պատմությունը։ Շատ հարգելի Ստեփան, հարցումն ասելով պետք է ասել, որ Բարեդ Մարունյանը այսօր մեր աշխարհասփյուր թե հայրենիք եւ թե սփյուռքի մեջ ծանոթ անուն է, եւ այդ ծանոթ անունը մեր կոնե վեճտեղ եկավ genocide, the orphans of genocide of եւ պետք է ասել, որ բարձր որակի շահեց, այսպես ասած, awards, որ կսեն մրցանակներ, բայց documentary կամ վավերագրական ժապավենները բավական դժվար են, ինչու ադի ընդրեցիր։ Մասնակցությունս գրնամ ասել, որ վավերագրական ժապավեն պատրաստել է, թերևս տիպվածով մնե, որ այս ասպարեզին, այսինքն ընդհանրապես ասպարեզի մեջ մտնելը ֆիլմ արվեստի բժդիգուց է, որ հետաքրքրություն ստացեի, իսկ վավերագրական ֆիլմինը գրնամ ասել, որովհետև PBS-ի մեջ աշխատած է, PBS network-ի, որ ընդհանրապես վավերագրական ֆիլմեր, ինչպես ասեն, educational, տասիարակչական կամ գրթական թեմա ունեցող ծրագիրներու վրա է, որ աշխատին, եւ այդպես որ կարծեմ, որ այդպես թերծված եմ, եւ նույն ձեւով փորձեցի ինչ որ այդ ամերիկյան կամ սպանական ծրագիրներու վրա, որ աշխատեի, անոնք բերել եւ հայկական թեմայով ծրագիրներու վրա աշխատել, այսինքն եւ ճիշտ է ցերս ասած, խրտին է դարիներու աշխատանքի օրնակի համար ուսումնասիրությունը, ահա ուսումնասիրությունը, ուսումնասիրությունը, սկրիպտ մեջը որ ասել, հայտի դերասանները կովկովի կան բեմ ելեք, եւ որտեւ ահագին աշխատանք է, եւ անկեղծ պիտի լամսելու կներես, եթե վիրավորեմ քո համեստությունը, նոր էջ մտածիր սպյուրքի մեջ, ֆիլմ արվեստի մեջ, որտեւ հայերուն մոտ մենք պետք ունենք քեզ նման անձիմը, որ կարևոր նյութերը հրամցնի ոչ հայկական շրջանակեն դուրս, եւ շատ քեղեցիկ ձևով ու բարձր ոճով եւ կատարյալ ձևով, եւ այդ էր իսկ պատճառը, որ նաեւ այդպիսի բարձր մրցումներու մասնակցեցար եւ շահեցար, այսինքն գշնորը, ինչպես ասա, ամենին կգարցեմ, որ իրապես մեր բոլոր հայերը պետք է քեզի շնորհակալություն հայտնեն այս նոր էջը բացիր հայության։ Շնորհակալ եմ։ Այո, մեր նպատակը եղած է, իմ նպատակս եղած է այս ծրագիրները պատրաստել եւ հրամցնել ոչ հայ հասարակության, եւ նույնիսկ նյութերու մասին խոսիլ, որ ցեղասպանության ընթացքին
ցեհասպանության մասին, նյութերու մասին խոսիլ, որոնք այդ կանալ ընդհանրացած չեն, այսինքն չենք լսած, օրինակ Որպերու մասին Անթուրան հավատաս, ես ինչ լիբանանցիներու հետ խոսերեմ, որ ոչ մեկը անթուրանի մասին չեր լսած, եւ առաջին անգամն էր, որ տուն բացիր այդ էջը. Ես ալ հոնձնած եմ, ես ալ չէի գիտեր, մինչև Robert Fiske panը հոտվածն է որ գարտացի, այդպես ճանոթացա եւ հոտվածին մեջ Միսակ Քելեշյանի մասինն է, որ Միսակն էր, որ իրականության մեջ այդ պատմությունը հայտնաբերած էր, Robert Fiske-ին փոխանցած էր եւ Robert Fiske-ն որ միջազգայնացուց այդ պատմությունը եւ ես ալ վրան ավելացուցի, you know, documentary վերազելու եւ այսօր գնանք ասել նվազակույնը հայկական աշխարը լուր ունի այդ թիպ բազին եւ կարեւոր թիվով ոչ հայեր այդ մասին դերյագեն այսօր, որովհետեւ մենք Orphans of the Genocide-ը մանավանդ West Coast-ի մեջ, հատկապես Los Angeles-ի մեջ հսկայական մեծ ծևերով ցուցադրվեցավ, միան գնանք ասել ցերհոս broadcast public broadcasting station-ները մեգա KC-ին նվազագույնը 30 անգամ ցուցած է ֆիլմը եւ ալի մեծ հաջողություն է եւ ուրախ ենք որ այդպես գրցանք հարցը հոն հասցնել։ Yeah, հարգելի պարոն Մարնյան, ինչպես ստացվեց որ կարողացաք հավաքագրել այդ ամբողջ ցեղակատվությունը, այդքան մարդկանց ինֆորմացիաները, որ կարողանան, գիտեք, որտեղ մարդիկ շատ դժվար են խոսում, արտահայտում իրենց կյանքի պատմությունը, ինչպես կարողացաք այդ ամեն ինչը դուք ստեղծել, մարդկանց ինչպես գտնել իրենց պատմությունով, որ ստեղծեցիք այս ամբողջ հիասքանչ ֆիլմը։ Շատ դժվար է։ Դժվար է, այո, 3 տարվա ինչպես քիչ առաջ կարծեմ ասի 3 տարին ինչեցի, որտեւ կարևոր է ասել, որտեւ 3 տարվա աշխատանք է եւ աշխատանքի մեծ մասը ուսումնասիրությունն է եւ գիտեք, ինչպես որ քիչ առաջ ասենք, you know, script-ն չունիս դիմացը, որ գեհեդեվի ստերասանը այս դիզայնը, քիդես ընդհանուր միտը ինչ է, ցեղասպանության որ ցեղասպանության որբերն են եւ մեկ հոտված մտի մածնից կար եւ սկիզբը փորձեցինք միայն այդ հոտվածի մասին բամը պատրաստել եւ նախնական բզդիկ փորձարական վավերագրական ֆիլմը պատրաստեցինք այդ միտով եւ հետակայինն է որ ավելի մանրամասնորեն հարցը սերներն էս ուսումնասիրելն էս իդ կե որ ավելի մանրամասնորեն ավելի ընդարձակեցինք, ավելի պրոֆեսիոնալ կամ արեստավարժ ձևով ներգայացուցինք եւ մեր նպատակն էր անշուշտ հասցնել այդ մագարտակին, որ դեղական ամերիկյան կամ եվրոպական հերոստատեսիլի գայանները պիտի ընդունեին իբրև մագարտակավոր, you know, ֆիլմը, որպեսզի կարենան ցուցադրել, որտեղ ամեն յուրաքանչյուր ընկերություն, յուրաքանչյուր հերոստատեսիլի գայան իրենց ստանդարդներ ունին, իրենց չափանիշներ ունին, ուրեմն այդ բոլոր չափանիշներում մենք հասանք եւ նյութի մասին խոսեցանք, որ այսքան առաջ չէր խոսված, այսինքն ցեղասպանության մասին շատ վերակնական ֆիլմեր եղած են, բայց Որպերու մասին առաջին անգամն է, որ մենք խոսեցանք, իսկ գիներու մասին դարձյալ, որ Women of 1915-ն է, նույն ձևով մանրամասնորեն հայ գնոջ մասին եւ ոչ հայ գիներու մասին, որոնք հայ գնոջ օգտակար դարձան եւ բրգեցին ցեղասպանության, այդ մասին արձարծված բան մը չկար մինչեւ օրս վավերագրական ֆիլմը։ Իսկ այո, ինչպես որ հարցումնի տեղակայել քիչ մի շեղեցանք նյութեն, որ ինչպես այսքան աշխատանք տարինք, փորձեցինք նախ մեր բրբրդումները անձնական բարեկամական գավով սկսել եւ օրինակ եմ գծանոթանենք այս կամ այն անհատի մասին, որոնք մեզի գուղեին իրենց ասկագաններեն կամ բարեկամներեն մեգուն, որոնք փորձարություններ ունեցած էին ցեղասպանության ընթացքին, բարեպախտա պարսեմ մի քանի ներ մենք ողջ կդանք, որ դագավին գաբրեին դժբախտաբար այսօր անոնք ալ մահացան, բայց վերաբրողներ, բայց մենք կարողացանք մի քանին, you know, մեր հարցազրույցները անել եւ ֆիլմի մաս կազմել, այն էր, այսինքն եւ մենք ֆիլմի մեջ երկու ֆիլմերու բարակային ալ կգետրոնանանք մարդկային
փորձառության վրա, ճիշտ է որ բատմական եղելությունները կներգրավեցնենք, փաստարգի օրեն, քիդական օրեն ասենք, ագաթեմական ձևով կներգրավեցնենք բատմական բաժինը, իսկ կգետրոնանք մարդկային փորձառության վրա, և այդպես է որ ֆիլմը կպատրաստենք։ Շատ բարի, շատ հիանալի։ Երևի գնանք դադարի հարգելիներս, հա՞։ Ուրեմն, սիրելի հեռուստադիտողներ, այսօր մեր հեռուստատաղավարում գովազդային դադար կան չի, ուրեմն Էմի մրցանակաշխության ֆիլմից կարճ հոլովակ մեր ուրեմն եթերում։ Սիրով։ Best Diabetic Bread. Անչափ օգտակար է շաքարային դիաբետի, գիրության, անեմիայի, խոլեստերինի դեպքերում և տոքսինների մաքրման հարցում։ Այնպես որ միայն Best Diabetic Bread կարմիր պիտակով։ Perched above the vast Armenian plateau sits the majestic Mount Ararat, where God gave humanity a second chance. Where a prodigious birth erupted. Out of a red reed, a god was born. Vahag was his name, the god of lightning and thunder who uprooted evil dragons and shaped the Milky Way. Out of a stream, the goddess Astrik was born. Little Star was her name, the goddess of love and beauty, fertility and water, who begot the red rose and was the guardian of the white dove. In these skies, Vahag seized Astrik's heart. Their love rained peace and harmony upon the Armenian plateau. This is the woman of 1915. This is where she lived, loved, and prayed with her children. This is where her people built monasteries, communities, schools, and multiplied. But wars and plunders robbed her of her homeland. Her husband snatched away, her children orphaned. She stood witness and victim to unimaginable indignities. But her resilience remained intact. Սիրելի հեռուստադիտողներ, ովքեր որ նոր միացան մեր ուրեմն հեռուստատրագրին, կրկին անգամ ևս ներկայացնեմ ձեզ, որ այսօր մեր տաղավարի հյուրն է ուրեմն Բարեդ Մարունյանը, 1915 թվականի Woman ուրեմն ֆիլմի պրոդյուսերը։ Բարեդ ջան, ուրեմն ֆիլմը մեծ էկրաններ բարձրացավ առաջին անգամ Նյու Ջերսիում, ճիշտ է։ Այո, մեր world premiere New Jersey-ի մեջ է, որ ունեցանք, և մեր հիմնական գլխավոր հովանավորը ֆիլմի հոմներ, արևելյան շրջանի հոմի շրջանային վարչություններ, և շատ գեղեցիկ ձեռնարկում ունեցանք բացումը հոց բազմությամբ, մեծ հաջողություն էր անի մեզի համար, որովհետև ֆիլմի վերջավորության հանդիսատեսները հոդնգայս ձապահարությամբ է, որ մեզի շնորհավորեցին, և այդ մեկը հոն է, որ հասկացանք, թե լավ ջամպու վրա ենք, և անգե հետ ոյ մեկ ձեռնարկ որնենք, միևնույն խանդավառությամբ, միևնույն դվավորությունն է, որ գծկենք, կամ ֆիլմը գծկե Women of 1915-ը հանդիսատեսին վրա, և այդպես էլ կշարունակենք։ Ես երկու օր առաջ Վանկուվերի մեջ էի, օրինակ, իմար հոն ձեռնարկում ունեցանք, շատ հաջող ձեռնարկումն էր, իսկ նույնիսկ երեք Ֆրեզնոյի հոն սատրում ունեցանք, Ֆրեզնո Ստեյթ Յունիվերսիթիի մեջ հոնալ հոց բազմությամբ ձեռնարկը եղավ, և արդեն իսկ ես վաղը կմեկնիմ Սիդնի, Ավստրալիա,
որտեղ ամսուն 5-ին հոն ցուցարարություն ունենք եւ ինչ որ լսեցի արդեն իսկ it sold out եւ մստայ մնալ հաճոյի անցնի աշխատակայությունները հունիս ամսվանից այլ ինչքան գիտեմ հունիսից սկսվեց աշխատակայությունները բոլոր Բավական դեր ժամփորդեցինք Միացյալ Նահանգներու բավական Լոս Անջելեսի մեջ մի քանի ծերնարկներ ունեցանք ծուցարություններ Սան Ֆրանսիսկո Նյու Ջերսին արտենեսինք Ֆլորիդայի մեջ ունեցանք հադմա Դիտրոյթ եւ դարբեր ամերիկյան քաղաքներ իսկ անգեզապ Կանադայի մեջ ինչպես Վանկուվերի հիշեցինք Մոնտրեալ Տորոնտո երկու անգամ արտենես ունեցած են երեք անգամ ավելի ճիշտ Եվ օր Եվրոպայի ворկացինք Ֆրանսիայի մեջ միայն 6 ծուցարություններ ունեցանք իսկ Անգլիայի մեջ Լոնդոնի մեջ հադմ ունեցանք եւ բոլորը շատ հաջող անցան եւ գարժե հիշել որ Ֆրանսիայի մեր ցերնակներուն դեղացիներ ան ներգային ֆրանսացիներ եւ դեղական մամուլը թե հայկական եւ թե ֆրանսական մամուլը շատ լավ ծեվով շատ քնարադելի ծեվով անցածացավ ֆիլմին որ you know make sure that ինչպես քիչ առաջ հիշեցի ֆիլմը պատրաստված է երկու ֆիլմերը պատրաստված են օդար հասարակությամբ ես կխուսափեմ օդար պարակորզել որովհետեւ ոչ հայ ոչ հայ ավելի լավ է ուրեմն ոչ հայ հասարակության համար եւ ֆրանսիայի մեջ այդ մեկը մենք մեզի աբացուցեցինք որ աշխատանքնից ճիշտ ընթացքի մեջ է եւ գրցանք ոչ հայերունալ հետաքրքրությամբ հետաքրքրությունը մղել հայկական ցեղասպանության մանավանդ գիներու պատմության ֆրանսայի մեջ անգլերեն է թե թարգմանեցիք ֆրանսերեն ֆրանսայի մեջ subtitled to թարգմանված եւ դբված ինչ հայերեն չեմ կարող ինչ subtitling ուրեմն այդ ցեղով է որ ծածրեցինք ֆրանսայի մեջ իսկ orphans of the genocide-ի բարակային արդեն իսկ հինգ լեզուներով մենք թարգմանած եւ subtitle-երած ենք սպաներեն պորտուգերեն ռոմաներեն հայերեն եւ ֆրանսերեն ուրեմն հինգ լեզուի արդեն orphans of the genocide-ը թարգմանված է իսկ ասենք հայաստանում ցուցադրելու ինչ որ այսպես նպատակները ունենք որ այնտեղ էլ գնանք այնտեղ ցուցադրվի այնտեղի հայությունը տեսնեն լայնեն ես իսկապես գուզեի գնախնդրեի world premiere հայաստանի մեջ ունել Երևանի մեջ ունել բայց չաջ չեղավ այսինքն այս անգամ չգրցանք այդ մեգա հաջողությունը վստահ եմ մի ծուցածրենք հայաստանի մեջ արդեն իսկ orphans of the genocide 2015-ի 100-ամյակի ցեղասպանության 100-ամյակի արթիվ հերուստադեսիլեն հայերենով ծուցածրված է երբ հայաստան ամբողջ հայաստանի դարածքին Եվ վստահ եմ որ մը Women of 1915-ն ալ վիդի ծուցածրենք հայաստանի մեջ Այո, շատ արձագանքներ եղա որ հետաքրքրական հարցեր որ հնարավոր է որ Հայաստանում էլ ցուցադրվի ֆիլմը թե ոչ որտեղ մարդիկ շատ անհանգստացած էին ունենք դիտել էստեղ ասացի երբ որ Բարեդ Մարունյանը լինի տաղավարի հյուր այդ հարցը կբարձացնեմ ինչ նպատակներով այսինքն կլինի հետագա Հայաստանը ներկայացնելու գիտեք ինչպես այլ քաղաքներում մեջ գլա բարձավես իմ հետ գկավին եւ ուզեն որ ֆիլմը ցուցացնենք եւ մենք գնտարաչենք այդ փապակին եւ գցուցացնենք ինչեւ հիմա ճշտոնաբես Հայաստանեն այդպիսի բան չի եղած մի քանի ամբաշտոն գաբեր խոսակցություններ եղած են բայց գործնական կայմը չի առնված վստահ եմ դիտելա մոդի գաբակային դիտելա եւ ես շատ կփապակեմ Հայաստան ցուցադրել դա իհարկե ամենաառաջինը մեր հայրենիքն է անշուշտ Ստեփան ջան հարցեր ունես Ես պետք է ասեմ որ բարեթի մրցանակները անդրադառնանք ինքը բարձր մրցանակներու աշանացած է 4 Emmy չեմ ասենք մարդկաբար մի գերազը մեկա դունենա թուն 4 հատ Emmy ունիս եւ արագ մգնանք այդպես վերակառել Այո շուշտ չորս ամիներու բարակային regional ամիները որ իմ ասպարեզիս ընթացքին ստացած եմ կամ նվիրած են զիս գերեվի գիտեք the right man in the right time I specify pamaga gnana light pese gaze ես շատ երախտաբար եմ որ PBS network-ին աշխատացած եմ եւ շատ սորված եմ հոն
եւ անշուշտ իմ աշխատանքը սկաչալերված է եւ այդ անոր արդյունք է եղած այս 4M-ի մրցանակները եւ ես շատ ուրախ եմ եւ հպարտ եմ իսկ ավելի կարևորը ինձ համար մի քանի մեր աշխատանքներն երկու կա ավելի ճիշտ է թե Orphans of the Genocide եւ թե Women of 1915-ը Ամի մրցանակը Փաշխուտյան տեխնազու եղած են, բայց դակավին չեն գստացած։ Հուսամորմը իմ հայկական թեմայով ֆիլմերես կամ բավերակական ֆիլմերես մեգուն համար ալ Ամի մգես գստանակ այդ մեգը մեծ ուրախություն մի դիլ այնձի համար։ So հուսանգայնան գնալա։ Գասկատ չունենք, որ վստահ ենք, որ այդ օրը չպիտի կա։ Այո, այո։ Հուսանգ Կրկին անգամ գովազդային դատարան մեր տաղավարում հարգելի հեռուստադիտողներ, ուրեմն կրկին անգամ ներկայացնեմ Ամի մրցաբաշխության ֆիլմից կարճ տեսահոլովակ մեր ուրեմն եթերում։ Best Diabetic Bread. Անչափ օգտակար է շաքարային դիաբետի, գիրության, անեմիայի, խոլեստերինի դեպքերում եւ տոքսինների մաքրման հարցում։ Այնպես որ միայն Best Diabetic Bread կարմիր պիտակով։ Perched above the vast Armenian plateau sits the majestic Mount Ararat, where God gave humanity a second chance, where a prodigious birth erupted. Out of a red reed, a god was born. Vahag was his name, the god of lightning and thunder who uprooted evil dragons and shaped the Milky Way. Out of a stream, the goddess Astrik was born. Little Star was her name. The goddess of love and beauty, fertility and water, who begot the red rose and was the guardian of the white dove. In these skies, Vahag seized Astrik's heart. Their love rained peace and harmony upon the Armenian plateau. This is the woman of 1915. This is where she lived, loved, and prayed with her children. This is where her people built monasteries, communities, schools, and multiplied. But wars and plunders robbed her of her homeland. Her husband snatched away. Her children, orphaned, she stood witness and victim to unimaginable indignities. But her resilience remained intact. Հարգելի հեռուստադիտողներ, ուրեմն մեր տաղավորում է հարգելի Բարեդ Մարունյանը եւ հարգելիներս, ուրեմն այսօր քանի որ մեր թեման նվիրված էր 1915 թվականին ֆիլմը, որ քո ստեղծությամբ, քո ջանքերով, քո հայասիրությամբ նվիրեցիր հայ ազգին մի հնարավորություն, մի պատմություն, որը ոլի կյանքի պատմությունն է, որի համար կրկին խորին շնորհակալությունս եմ հայտնում հարգելի Բարոն Մարունյան, իմ անունից, իմ ամբողջ համայնքի հայացքի անունից, որ քեզ նման լավ հայ, խելացի հայ, մենք շատ-շատ ուրախ ենք, որ նման հայ կա մեր հայազգի մեջ, շատ ուրախ ենք, բրավո քեզ։ Այս ուրեմն այսօր ես ուզում եմ նաև ներկայացնել իմ գրված բանաստեղծությունը, որը նվիրված է 1915 թվականին մեր Երևանի հիշատակին, այսինքն մեր Զոհերի հիշատակին, ձեր թույլտվությամբ երևի ներկայացնեմ։ Եվ դրանով կեզրափակենք այսօրվա մեր հաղորդումը։ Նվիրված 1915 թվականի ապրիլ 24-ին անմեղ Զոհերի հիշատակին։ Ապրիլյան մի օր ամբողջ աշխարհում պայծառ արևի շողն են ողողել։ Սակայն երկրից փոքրիկ այդ հողում մռայլ ամպերն էին վրա հասել։ Ծածկել ու ջնջել երկնակամարից դառն ու թախծալի պատմությունը մեր,
որ փոխանցվել էր դարերի խորքից, նաև բույսի շողներ իր հետ բերել։ Մանկան ու ծերի մորմոք հայացքում ավաղ այդ բույսից մի նշուլ չկար։ Նրանց հավոտ սրտի խորքերում փրկության ոչ մի սպասում չկար։ Կեսարու արև հրաշքի աղբյուր, դու մեր դեմքին էլ կսփրեիր բարև, եթե այդ ազգը որն ասես մրուր, չմնար այստեղ հրավից վարքև։ Սակայն չարիքը շատերին պատեց, անմեղ օջախների դռները թակեց։ Կեղտոտ թուրքը ոտքը ներխուժելով ներս, վայրազի նման իր չար գործն արեց։ 1.5 միլիոն անմեղ հայերի կյանքները խլեց, թուրքը դաժան իր քայլերով հայի ճակատագիրը փոխեց։ Ճիչ ու աղաղակ լսվեց ամենուր, արյունով ներկվեցին դաշտն ու սուր, ընկան անարդար ձեր մանուկ ու մայր, որն էր նրանց մեղքը, պատասխան չկար։ Հալվեց արևի պատարը վերջին, հառաչանքներ աշխարը ցնցեց, մի՞թե կարող էր, չքանալ անհետ ցեղասպանությունը տեսած հայ անամոք և ցավոտ սպին, հայն ապրում է։ Կապրի Հավիտյան իր հողի համար պայքար մաքարում, Աստծո տված հողն ու երկիրը մեկ է Աստծո մեզ է հասնելու։ Ոչ ոք չի կարող նրան տիրանալ, թեկուզ գան դարերն անցնեն ու գնան, իսկ մեր Արարատ լեռը ալեհեր կնիկն է մեծ հայ ժողովրդին, իսկ ճշմարտության ոգին է նա մեր, ապացույցը մեր հայոց սիրտի։ Դե սիրելիներս, շատ ուրախ եմ, Բարեդ Մարունյան ջան, որ դու էստեղ էիր, չմերժեցիր մեր հյուրը լինելու այսօր, և այսպիսով եզրափակում ենք այսօրվա մեր հեռուստաեթերը։ Բարի գիշեր ձեզ։ Best Diabetic Bread. Անչափ օգտակար է շաքարային դիաբետի, գիրության, անեմիայի, խոլեստերինի դեպքերում և տոքսինների մաքրման հարցում։ Այնպես որ միայն Best Diabetic Bread կարմիր պիտակով։